Երևի արդեն կներեք այս 10 րոպեանոց ընդմիջման համար։ Մեր ազգը առավոտ շուտ արթնանալու ծեր չունի, երևի դրա համար էլ մեր պետությունը այսքան փոքրիկ կա, որովհետև երբ որ ուրիշները եկել են մեզ գրավելու, մենք քնած ենք եղել պահին։ Այսօրվա մեր հանդիպման իմաստը իրականում ես չեմ ուզում պատմեմ, թե ասենք ինչ նոր ֆունկցիոնալ է առաջանալու մեր հավելվածում մոտակա ամիսների ժամանակ, քանի որ դա այդքան հետաքրքիր չի, ինչքան թե մեր վիժնը, թե ընդհանուր բոլորով ինչի պետք է ձգտենք ու ինչի պետք է հասնենք։ Պաստորը լայվ սթրիմը աշխատում է։ Անորդ բարև ձեզ, տիկնակ եւ պարոնակ, ընկերներ, բարեկամներ եւ հայ ազգ ընդհանուր։ Իմ անունը Խաչատուր է, ես GG ընկերության համահիմնադիրն եմ։ Իրականում մեր ընկերությունը դեր պատմությունը 2014 թվականից չի սկսում, այլ 2 տարի ավելի շուտ, նույնիսկ 3, 2011-ին ենք մենք բացվել որպես GG Laboratories, բայց մինչև մեր հիմիկվա տեսքով GG-ի ստեղծվելը, մեր ընկերության գործունեությունը բավականին անհետաքրքիր էր։ Եվ 2014-ին, երբ մեր ընկերությունը ստեղծվեց, իր արժեքը հավասարազոր էր $0։ Ինչի՞ եմ ես այս պաստորին չեմ կարա, քայլեմ ու խոսամ, հետ մի քիչ հարմար չի, հա, ոնց անեմ։ Այո, ինչի համար եմ ես սկսում այս թվից, 2014 թիվ $0, որովհետև մեր ազգը մինչև բանը դոլարներին, այսինքն դրամներին, ռուբլիներին, ֆունտերին կամ ինչ-որ ոսկու, ինչ-որ տեսքով, ինչ-որ բան չես ասում, իր մեջ չի ընկալվում, թե իրա քյարը թե որն է, այսինքն ինչի համար է այդ բանը հետաքրքիր, ինչի համար է դա նշանակալի, ու ինչի համար է պետք դսել այդ ամեն ինչը, հա։ Դրա համար ես ուզում եմ թվերի լեզվով ցույց տամ մեր հայ ազգին, թե մենք այսօր ինչ ենք ստեղծել։ Ուրեմն 2014 թվականի ապրիլի 14-ին առաջի պատվերն է եղել մեր համակարգով, հա, ու այդ պահին մեր ընկերության գինը $0 էր։ Անցավ 1 տարի, ընդամենը 1 տարի, ու մեր նման փոքր շուկայում, որովհետև ոչ մեկ այդ շուկան լուրջ չի ունում, լուրջ չի ընկալում, չի համարում, որ ինքը նշանակալից է ու կարա մեծ բիզնեսի տեղ լինել, ուրեմն մեր ընկերությունը գնահատվեց $1,000,000։ Դա տեղի ունեցավ այն ժամանակ, երբ որ միակ վենչուրային հիմնադրամը ներդրում կատարեց մեր ընկերության մեջ $125,000 չափով։ Granatus Ventures-ն էր այդ ընկերությունը, հիմա էլ նա կա ու ինքա այն ընկերությունն էր, որ առաջին ներդրեց մեր ընկերության մեջ, բացի իրենց 125,000 իրենք տվեցին, 25,000 էլ տվեց Սուրեն Մարկոսյանը, որը Listem-ի հիմնադիրն է։ Այսինքն մինչ այս պահը GG-ի մեջ ներդրվել է ընդամենը $150,000 եւ ոչ մի կոպեկ ավել արտաքին ներդրողների տեսակետից։ Կա նաև մեկ ներդրող, որը մեր թմի անդամ է, Սանասարյան Արմենը։ Արմեն ջան, որտե՞ս, վեր կաց։ Մայկա Հակի GG-ի, խնդրում եմ։ Ուրեմն Արմենը հավատաց մեր նախագծին այն ժամանակ, երբ որ դեռ ոչ մի բան գոյություն չուներ, դա ուրեմն նոր տարվա օրերն էր, 2013-14 թվականի, հա, եւ մենք սրճարանում նստած որոշեցինք, որ այս բանը պետք է սարքենք։ Այժմ Արմենը մեր թմի անդամ է արդեն։ Ուրեմն անցած տարի
1 միլիոն դոլարն է արժեր, երբ որ մենք անում ենք ընդհանրապես 300 հատիկ պատվեր։ Ինչի՞ եմ ես այդ թվերը բերում, հա, ձեզ օրինակ։ Որտեվ բոլորդ այստեղ նստածներից կան մի 500 հատ թեմա կա, որը այս թեման չի, ուրիշ թեմաներ են։ Հենց հիմա կարող է այս տարի սկսել ինչ-որ գործ, հասնել այդ 300 պատվերին ու իր ընկերությունը կարող է արժանալ 1 միլիոն դոլար։ Ու դա ես ցույց եմ տալիս հենց կոնկրետ մեր օրինակով, ինչ որ հիպոթետիկ բաներ չեմ ասում, թե Սան Ֆրանցիսկոյում ինչ որ մի հատ փախած հայ, ասենք որը գաղթել է, չգիտեմ երբ, որը ձեզնից հերոյ է ու դուք չեք պատկերացնում դա ոնց պետք է արվի, ինչ որ բանը արել։ Դա արվել է Երևան քաղաքում։ Ես անձամբ Ամերիկայի Միացյալ Նահանգներում կյանքում չեմ եղել։ Ու մենք այս պահին պատվեր ենք անում Երևանում եւ Վրաստանում, այսինքն Հայաստանում եւ Վրաստանում, ուրիշ երկրում մենք դեռ գործունեություն չենք ծավալել։ Բայց այսօր մեր ընկերությունը արդեն արժե 5 միլիոն դոլար։ Հիմա կասեք, լավ, այդ գնահատումը որտեղից է գալիս։ Այսինքն ով ասում, որ 5 միլիոն է, դուք հիմա ասենք, որ մենք ձեր նման պլատֆորմ սարքենք, ինչքան դա կտևի։ Ասենք 3 ամսում կգրենք դա զբան։ 2 ամսում գովաստ կանենք ու նույն արդյունքի կհասնենք, ինչ որ դուք եք ասել։ Ու դա մեզ վրա կնստի, չգիտեմ, մաքսիմում 5 միլիոն դոլար, այսինքն դուք խաթում եք որ 5 միլիոն դոլարը։ Ընդհանրապես 2 ամիս առաջ մեր մոտ հյուր եկան, 2 հոգի, որոնցից մեկը հայ էր, մեկն էլ չես հասկանա ինչ էր, կիսա ուկրաինացի էր, կիսա որտեղից էր, երեքն աստե ելույթ էր ունենում։ Իրեն հրավիրել էին։ Ես դա դավաճանություն եմ համարում, այո, ու ես դա ուզում եմ դա նշեմ, որովհետև հայ ազգի պրոբլեմը միշտ եղել է այն, որ նա միասնական կյանքում չի եղել։ Բայց այդ բանը պետք է մի օր վերջանա։ Ու մենք պետք է բարեր իրենց անուններով նշենք։ Այդ մարդիկ եկել էին մեր գրասենյակ եւ առաջարկում էին 4 միլիոն դոլար մեր ընկերության համար։ Ու վախացնում էին նրանով, որ երբ որ նրանք կգան մեր քաղաք, կտևի ընդամենը 5-6 ամիս, երբ որ նրանք կհասնեն մեր թվերին։ Դա անգրագետ մոտեցում է, ու դրանք իրենց անգրագետ մոտեցումը շարունակելու են, բայց ես դրա մասին չէ, որ այսօր ուզում եմ խոսամ։ Այսինքն գնահատական է 4 միլիոնի, դա իմ հորինածը չէ, դրանք այդ իրանց առաջարկներ է պայն։ Այդ պայծ անցավ 2 ամիս, մենք աճել ենք 2 ամսում մոտ 25-30%-ով, ընդհանրապես 2 ամսում։ Ցանկացած գործարար, որը աշխատում է, նշան չունի աշխարհի ցերում, հասկանում է, որ 25-30% աճը 2 ամսում։ Դա հասկայական թիվ է։ 3 մենակ մենք մի օրվա ընթացքում 1000 պատվեր չենք կարողացել իրականացնել։ Ես ներերություն եմ դրա համար խնդրում, բայց այդ հարցը ներերությունը չի, սա, ասինքն marketplace-ա։ Պահանջարկն ու առաջարկը միշտ իրար հավասար չեն, այսինքն պայերան լինում, երբ որ առաջարկն է շատ, պայերան լինում, երբ որ պահանջարկն է շատ, եւ դա մեր բիզնեսի առանձնահատկությունն է։ Հիմա, բայց մենք այս փուլը պետք է անցնենք, այսինքն սա պետք է ավելի մեծանա։ Ու այդ աճի տոկոսը պետք է պահպանվի, ու մենք 2017 թվականին պետք է ունենանք 50 միլիոնանոց ընկերություն։ Ինչի աշխին դա կարա լինի։ Նրա համար, որ դա տեղի ունենա, մի քանի կետեր պետք է իրար միանա։ Ինչ կետեր են դրանք։ Ունենք մենք այդ կետերը, թե չունենք։ Իրականում ամեն ինչն է կա։ Սրան հասնելու համար ընդհանրապես մի քանի բան է պետք։ Պետք է թիմ, պետք են նոր ներդրումներ ու պետք է համակիրների բանակ, որոնք հավատան սրան։ Եվ մենք մեր պստիկ երկրում ընդհանրապես 3 տարվա ընթացքում կստեղծենք 50 միլիոն դոլարանոց ընկերություն։ Ես որ ասում եմ, մենք, ես չեմ նկատի չունեմ ինձ եւ մի քանի հոգու, ես նկատում եմ մեզ բոլորիս, մեր հայ ազգը։ Որտեղ մեր մոտ կա թյուր կարծիք, որ եթե ես աշխատում եմ մի ընկերությունում, դա իմը չէ, դա պատկանում է ինչ-որ մեկին, դա իր բիզնեսն է, ու մենակ ինքը պետք է դրա համար փախատրնի, սաղորը աշխատի ու մտածի, թե ոնց դա պետք է մեծացնել։ Այդ ստրուկի հոգեբանությունը մեր մեջ եկել է դարերով։ Դա մի օրում չի եկել։ Մենք վերջին անգամ ուժեղ պետականություն ունեցել ենք 20 տարի առաջ։
Երբ որ մարդ հայ մարդը համարում էր, որ ես իր երկիրն է, իսկ դրանից հետո միշտ այդպես չի եղել, դրա համար այդ ստրուկի հոգեբանությունը մինչ օրս մեր մեջ է մտած. Երբ մենք չենք հավատում սեփական ուժերին, երբ մենք չենք հավատում մեր առաջնորդներին, ընդհանրապես առաջնորդ չընդունելը մեր ազգի առանձնատկություններից մեկն է. Եթե մենք ուզում ենք, որ մեր երկիրը այսքան պստիկ չլինի, մենք պետք է միասին լինենք, մենք պետք է օտարամոլ չլինենք, մենք պետք է խանութ մտնելուց հասկանանք, թե ինչ ապրանք ենք առնում ու չասենք, որ հայկականը լավը չէ կամ հարմար տեղ չի դրված կամ գոյություն չունի ու կամ էլ այդ ինչ գողեր են սարքե, ես իրանց հարստացնել չեմ ուզում։ Եթե ձեզ թվում է, որ չինական, կորեական կամ ճապոնական ապրանքը միշտ որակով է եղել, դա այդպես չէ։ Երբ որ ճապոնական առաջի ավտոմեքենաները ներկրում էին Ամերիկա, դա ասոցացվում էր շատ անվորակ էժանագույն ապրանքի հետ։ Այսօր ամերիկական ավտոպրոմը պարտվել է ճապոնական։ Ինչի աշվին։ Նրա աշվին, որ ճապոնացիք այդպես չեն մտածել։ Նրա աշվին, որ ճապոնացին են ստրուկ չի համարել մի ընկերությունում, որտեղ նա աշխատում է։ Այդ դրա պատճառով ճապոնիա կղզին գերտերություն է տնտեսական առումով։ Ճապոնիայից հետո նույնը արել է Կորեան։ Ինչն է մեզ խանգարում դա իրականացնել։ Հավատի պակասը, աշխատասիրության պակասը, ինչն է մեզ խանգարում։ Ես դրա պատասխան ունեմ, մեզ ոչ մի բան չի խանգարում։ Մենք ուղղակի պետք է մոբիլիզացվենք։ Ընդամենը երկու ամիս առաջ, հերթական անգամ մեր վրա հարձակում գործվեց արտաքին աշխարից, որ իրականում չէր դադարում, բայց ուժգնացավ։ Ինչ տեղի ունեցավ, ով մեզ պաշտպանեց։ Հիմա մարդիկ կան, որ մտածում են դա պաշտպանել է մեր հյուսիսային գերտերությունը, և եթե այդ գերտերությունը չլինի, ապա մենք կործանված ենք։ Այդ գերտերության պատմությունը ընդամենը 10 դար է։ Մենք մինչև իրենց հայտնվելը 20 դար պատմություն ունենք։ Նման հիմարություն ասել չի կարելի։ Մեզ պաշտպանել են 18 տարեկան երեխեքը, որոնք չեն վախեցել, չեն հուսահատվել, հավատ ունեն ու կանգնել են ու շատերը մահացել են։ Հիմա կասեք, թե ինչ է կապում դա այսօրվա ելույթի հետ։ Դա կապը ակնհայտ է, ով չի հասկանում, նա խելք չունի։ Առանց տնտեսության չի կարող լինել պետություն, առանց պետության չի կարող լինել ազգ, իսկ տնտեսության հիմքը առողջ ընկերություններն են, որոնք պետք է մեծ լինեն և հզոր, և արտադրանք ստեղծեն ոչ միայն մեր երկրի, այլ հարևան երկրների և ամբողջ աշխարհի համար։ Երբ դա կլինի, երբ որ մենք միասնական լինենք։ Եվս մեկ տարի անց մեր ընկերությունը կարող է լինել $500 միլիոն։ Այս թվերը ուղղակի օդից վերցած թվեր չեն։ Կա ասիական գրեպ ընկերություն, որ ընդամենը 3 տարի առաջ առաջի անգամ մի քանի միլիոն ներդրում ստացավ։ Ընդամենը 2 ամիս առաջ մենք պետք է փակեինք $500,000 ռաունդ։ Երեկվա այն ընկերոջ գալու պատճառով 2 ամիս առաջ մեր գրասենյակ, մեր ներդրողի ոտերը թուլացան, նա այնքան վախեցավ, որ հրաժարվեց իր մասնաբաժինը դնելու մեր ընկերության մեջ։ Եվ այդ պատճառով եւս մեկ ներդրող, որը Հոլանդիայից էր, հրաժարվեց այդ գործարքին մասնակցելու։ Եթե ձեզ թվում է, թե բիզնեսը ազգային չէ, դուք սխալվում եք։ Ցանկացած բիզնես քաղաքականացված է եւ ազգային է։ Ցանկացած բիզնեսի հետեւ որևէ պետություն է կանգնած։ Այն, որ Սիլիկոնյան հովիտը հաջողակ է, դա հենց այնպես չէ։ Սիլիկոնյան հովտի հետևը կանգնած է ԱՄՆ պետությունը։
Կանգնած է նորաթուխ ամերիկյան ազգը։ Կանգնած են բոլոր ներգաղթյալ մարդիկ, որոնք սաղ աշխարից փախնում են իրենց երկրներից, գնում են ընդդեմ։ Բայց մենք ուզում ենք գաղթենք ուրիշ երկիր եւ ուզում ենք արդյոք չունենալ սեփական երկիրը։ Կորցնել են որ ինչ որ մենք այսօր ունենք։ Ինձ թվում է դա չենք ուզում։ Դարի սկզբին մենք պետություն չունեինք։ Բայց հայկական կապիտալը գերիշխող էր Բաքվում, Թիֆլիսում, Պոլսում։ Ինչպես սիրում է նշել իմ ընկեր Հայկ Պալակյանը, որը ստեղ նստած է։ Ինչ տեղի ունեցավ։ Տեղի ունեցավ այն, որ այսօր հայկական կապիտալ Բաքվում, Թիֆլիսում եւ Պոլսում գոյություն չունի։ Իսկ հայերը, որ այդ քաղաքներում ապրում էին, այնտեղ չկան, շատերը ընդհանրապես չկան իրենց սերունդների հետ միասին։ Բայց նրանք հարուստ մարդիկ էին, նրանք ընկերություններ ունեին, նրանք արտադրանք ունեին, նրանք տնօրինում էին Թուրքիա պետության բանկային համակարգի 90%-ը։ Ինչ եղավ շարունակությունը։ Մենք մի քիչ խելք հավաքեցինք։ Կենտրոնացանք այս հողի վրա։ Ստեղծվեց Երևան քաղաքը, որը միլիոնանոց քաղաք էր, եւ առաջի անգամ նորագույն պատմության մեջ հայը ստեղծում էր ոչ թե ուրիշի քաղաք, այլ սեփականը։ Եվ տեսեք, ընդամենը 70 տարի անցավ, եւ մենք ունենք հիասքանչ քաղաք, որտեղ աշխարհի սփյուռ հայությունը հյուր է գալիս եւ հպարտանում, որ նա երկիր ունի սեփական։ Բայց սա քիչ է։ Մենք ընդամենը 2 միլիոն ենք այստեղ։ Իսկ մենք պետք է շատ ավելի շատ լինենք այս տարածաշրջանում գոյատևելու համար։ Եվ այսպիսի պատմություններ, որոնք այս հելևոր ուտոպիա է ըստ ձեզ, պետք է շատ լինեն։ Բայց երբ շատ կլինեն, ես ձեզնից շատ բան չեմ պահանջում։ Վազգեն Սարգսյանը 92 թվականին 500 մահապարտ էր ուզում Արցախը պայելու համար։ 10 մարդ ընդամենը ամեն մարզից շրջանից այն ժամանակվա։ Ինձ այդ մահապարտները պետք չեն։ Ինձ պետք է, որ դուք ամեն օր մի քանի հատ կնոպկա սխմեք եւ Facebook-ին post-եր անեք, որ մեր product-ը լավն է։ Ես ինչ որ բան չեմ ուզում, որ դուք վատ բանին ասեք լավն է, ինքը իրոք լավն է որտեղ։ Կարող է իրեն գերակա product-ներ կան աշխարհի երեսին, բայց եթե դուք այսօր չհամարեք իրեն ձերը, ապա այս թվերը չեն տեղի ունենա։ Երևի դա ծու խնդավ բանը ասում, բայց իրականում սա իրականությունն է։ Հա, չէ, չէ, բան չկա, ես հումորով մարդ եմ։ Տեսեք, 2018 թվական 500 միլիոն դոլար մի ընկերությունը, այդ ընդհանրը մի ընկերությունը, բայց եթե 10 հատ այսպիսի ընկերություն լինի, 10 հատ այսպիսի ընկերությունում ամեն ընկերությունում կարող աշխատի 500 մարդ։ Ու ոչ մի գործազուրկ մարդ այդ ժամանակ Հայաստանում չի մնա, քանի որ այս աշխատատեղերը իրենց հերթին ստեղծում են աշխատատեղեր։ Այսօր մենք ունենք ահավոր պակաս մասնագետների, ոչ միայն ծրագրավորողների, սովորական հայերեն խոսացող նորմալ մասնագետ չկա, որ Facebook-յան մի հատ post անի հայերեն լեզվով ու որևէ տարածքալ չանի այդ ընթացքում։ Ես էլ չեմ կարող, մենք միշտ տարածքալներ եմ անում, դուք կարող եք։ Երեք օրնակյամը մի հատ post է արա, Ռազմիկ ինձ ուղեց, Ռազմիկ ջան, ուր ես։ Ինչ 2019 թվական արդեն 5 միլիարդ դոլար։ 5 միլիարդ դոլար ընկերությունը կարա արժենա, երբ որ իր մեջ դնեն 500 միլիոն դոլար ու վերցնեն դրա համար 10% փայաբաժին։ Եթե որևէ մի ընկերության մեջ 500 միլիոն դոլար դրվի, ապա ավտոմեքենա արտադրելը Հայաստանում կդառնա տեխնիկական խնդիր։ Ես հիմա չեմ խոս տալիս կամ ինչ-որ չեմ դեդլայն դնում մեր վրա, որ 2019-ին այդ պետք է անպայման տեղի ունենա, որովհետև դա մենակ իմ անձից կախված չէ։ Դա կախված է մեզ բոլորիցս, մեր հավատի չափից,
Մեր աշխատանքի աշխատասիրությունից։ Բայց սա ուտոպիա չէ եւ կարող է իրական դառնալ։ Եվ դուք բոլորդ այս սրա մասնիկ կարող եք լինել։ Դուք նույնպես կարող եք ընկերություն ստեղծել, եթե դուք ձեր մեջ տեսնում եք այդ գործարար ջիղը։ Դուք կարող եք ուրիշ որևէ հայկական ընկերության մասնիկ դառնալ, թմի անդամ դառնալ եւ օգնել այդ ընկերությանը կայանալ։ Այո, դուք այդ ընթացքում միլիոնավոր աշխատավարձներ չեք ստանա եւ կողքի ֆիրման, որը outsourcing է անում, կարող է ձեզ ավելի շատ աշխատավարձ առաջարկել։ Եվ կամ էլ կիմանաք, որ ձեր կողքի հարևանը, որը լավ չի աշխատում, ձեզնից 50,000 դրամ ավել է ստանում։ Եվ նեխեք ձեր տեղը նստած ու գործ չանեք, համարելով, որ դա ձեր սուրբ իրավունքների խախտում է։ Նման մտածելակերպով մենք ոչ մի տեղ չենք հասնի։ Ես մեկ թվերը ոնց են աճում, ես արդեն 50 միլիարդն է։ Իրականում մի քիչ հումորով կտրեմ մեր այս թվերի ներկայացումը։ Իմ մեծ հորեղբայրը, երջանկայի հիշատակ, իր անունը Միքայել էր, մի հատ լավ անեկդոտ ուներ։ Ասում է, Սևանում մեկը ձուկ ա որսում, ոսկե ձկնիկ ա բռնում։ Ձկնիկը ասում է, ինչ ես ուզում, ասա ես դա իրականացնեմ։ Ասում է, դե գիտես, ասում է, տեսնում ես Սևանը, Սևանը հանդարտ էր այդ ժամանակ։ Ես ուզում եմ, որ այն մյուս ափի հազարավոր փղեր, որոնք մասնակցել են ավարայի ճակատամարտին, սենց ջրերով, սենց թեշ գան դեպի այս ափը։ Ձկնիկը զարմացած նայում է իր վրա, ասում է, լավ, ես դա կիրականացնեմ։ Ու այդ փղերը առաջանում են, ու սենց ալեկոծվող, սենց սեղանով գալիս են դեպի իրենց։ Ձկնիկը հարցնում է, լավ, բայց երկրորդ ցանկությունը որն է։ Բայց ասում է, նորմալ բան ա, սա էլի, որտեղ էս ցանկությունները անվերջ չեն։ Ասում է, երկրորդը, էս մյուս ափից, ուզում եմ, որ այն աֆրիկական ջայլամ, կոկորդիլոս, բան, սենց գան դեպի փղերը։ Ձկնիկը զարմացած, դա էլ է կատարում։ Ասում է, լսի, դու կարող ա հայ չես։ Ասում է, ինչի, ասում է, ավտո, տուն, փող, ոսկի չես ուզում։ Ասում է, երրորդ ցանկությունն ինչ ես ուզում։ Ասում է, երրորդ ուզում եմ, որ այն մարտունու կողմից, սենց Հենադարյան են դրակոն, բան, սենց սա խառը, սենց գան դեպի այդ փղեր մղեր, վերևից սենց հարցակվեն դրանց վրա։ Այս ոսկե ձկնիկը սենց զարմացած, ասում է, լսի, բայց սենց ոնց կլնի, ասում է, հիմա ցանկացած հայ հիմա ինձ միլիոնատեր էր արդեն դարեր քո ձեռը, քեզ իրոք ավտո, տուն, կարողություն, այնտենց բաներ իրոք կարևոր չի քեզ համար։ Ասում է, չէ, ասում է, ինձ համար կարևորը դվիժենին ա։ Ինչ է, ինչ նկատի ուներ, ես առակ ինչ է ցուցանում, երբ որ մենք չլինենք, երբ որ մենք դառնանք փոշի, հողակույտ, ինչ է մեզնից հետո մնալու։ Մեզնից հետո մնալու է մեր ստեղծածը։ Ու դա ավտոմեքենան, թղթի կտորներն ու ոսկին չէ։ Դա այդ են դվիժենին ա, որ մենք արել ենք կյանքի ընթացքում։ Արել ենք կամ չենք արել։ Եթե մենք չենք արել, մենք չենք կարող ինչ-որ մեկին դրա մեջ մեղադրել, որտեղ դա մենք, անձամ մենք չենք արել։ Մինչև հիմա, երբ որ ես մարդկանց հետ զրուցում եմ, պատմում եմ, որ իմ պապիկները, պապիկների պապիկները, տատիկիս կողմից, որոնք քյալ ախծեցին եղել, ունեցել են թխվածքի խանութներ Ջավախքում, ու իրենց ասել են բուլիշնիկ ենք։ Ես մինչև այդ օրինակ եմ բերում, այդ խանութները գոյություն չունեն։ Բայց մնացել է այդ հիշողությունը, հա, այդ դվիժենին ա։ Այսինքն ամեն մեկս իր ԴՆԿ-ի մեջ ունի պատմությունը, որը իր ազգը ունեցել է։
Եվ մենք այդ հարստությունը պահում ենք եւ փոխանցնում ենք հաջորդ սերնդներին։ Իսկ այդ դիվիժենի ստեղծելու համար մենք պետք է ճիշտ մտածենք։ Մենք պետք է գաղափարախոսությամբ լի լինենք։ Մենք պետք է ընդունենք առաջնորդներին։ Աճեցնենք նրանց։ Տանք հնարավորություն ստեղծելու։ Միավորվենք իրենց շուրջ։ Կոպեկի համար չէ, այլ նպատակի համար, ընդհանուր նպատակի։ Այս 50 միլիարդից 5 միլիարդ այո իմն է լինելու։ Բայց դա պետք է մարդկանց աչքը չհանի եւ երկրորդ անեկդոտը կա ոսկե ձկնիկի, երբ որ ասում է. Քեզ ինչ որ անեմ 10 անգամ ավել հարևանի դեմ անելու, դու դրա հետ օքեյ ես։ Ասում է, հա, բա ո՞նց։ Ասում է, դե մի բան ուզի, ասում է, մի հատ Lamborghini եմ ուզում։ Այդ Lamborghini-ն առաջանում է հարևանի մոտ, մեկ էլ Ferrari, Lamborghini, Bugatti-ս էլ սա շարում է 10 հատ։ Այս մարդը ոնց ոնց նայում ասում, արա բայ քորա։ Ես ինչ եղավ։ Չէ՞ որ ես այդ Lamborghini-ն ուզում էի, որ մարդը մոտ պարծենամ։ Ես ու այդ մենակ իմ кайֆի համար չէի ուզում։ Նույն ձևի լավ կնիկ ջոգել ես, ո՞ չեմ սիրում իրա, պրոստո լավն է սիրունա, որ ցույց տամ հարևանները նախանձեն։ Սենց զարմացած, ասում եմ, լավ, երկրորդը ինչ ես ուզում, ասում եմ, թույն տուն եմ ուզում մեծ։ Այդ տունն էլ ա լինում, տենում ա հարևանի մոտ 10 անգամ մեծ ա, Դոդի Գագոյի տան չափ ա։ Ասում եմ, արա, ես ինչ եղավ, ես տունի ես ինչ եմ անում, ենմ հարևանից մոտ 10 անգամ մեծ ա։ Ասում եմ, լավ, երրորդ ցանկությունը, գիտես ինչ եմ ուզում, ասում ա, միացած պստլիկ միկրոինֆարկտ։ Ինձ կարակ միկրոինֆարկտ ցանկանակ, չցանկանակ, ես մեկա չեմ մեռնելու։ Որտեվ ես որոշել եմ մի հատ մեծ ծանրություն վերցնել ինձ վրա եւ ես նպատակ իրականացնել։ Շատ հնարավոր է, որ դա չիրականանա, թեև դա հնարավոր չէ, եթե մենք միասնական լինենք։ Այս թվերը էլի շատանան, էլի նկատում եմ, այդ վերջը չէ։ Երբ որ մենք ասում ենք GG Team, որը Facebook-ով ձեզ պատասխանում է, մենք նկատում ենք հայաց։ Երբ որ ձեզ ինչ-որ բան դուր չի գալիս պատասխանի մեջ, դուք հասկացեք, որ պատասխանողը ձեզնից մեկն է, ձեր բարեկամն է։ Եթե նա ինչ-որ բան սխալվում է, մենք կարող ենք նրան ուղղել։ Եթե նա ինչ-որ բան սխալ է հասկացել, մենք կարող ենք դալ շփկել։ Ընկերությունից նեղանալ այդ պարագայում պետք չէ։ Այդ ընկերությունը դուք եք, այդ ընկերությունը ձերն է։ Այդ մեր բոլորի հարստությունն է։ Մենակ իմը չի։ Սրան հասնելու համար հավատ է պետք։ Հավատ սեփական ուժերի նկատմամբ։ Հավատ թիմակիցների ուժերի նկատմամբ։ Հավատ ուղակի։ Սրան հասնելու համար հանգստություն է պետք, որը ես այնքան չունեմ։ Բայց մարդիկ կան ինձ շրջապատող ունեմ, օգնում են ինձ այդ հարցում։ Բայց առանց աշխատանքի ոչ մի բան չի լինելու։ Ոչ մի բան։ Ու դուք բոլորդ էդ գիտեք։ Հենց չի, որ ես ահավոր աշխատասեր մարդ եմ, ես շատ անգյալ եմ։ Դա իմ հայրս էլ գիտի, նա ստեն նստած ա, ինքն էլ անգյալ։ Անգյալ մարդիկ չեն լացել։ Պատահում ա, հարության։ Լավ, մեր բոլորի մեջ ես մարդու արյունից մի բան մնացել ա, թե չէ։ Մի քիչ ավելի հավեսով արու կամեր մեջ, թե չէ։ Հայեր! Ու բոլոր տեսակի մրցակիցներին կարող եմ փոխանցել, որ խաչատուրը գողգող չեր եկել։ Ով քնած ա, թող արթուն կենա։
Ով արթուն է, գելեք կեցեք։ Ով կեցել եք, զենք կապեցեք։ Զենք եք կապեց, ձի թամբեցեք։ Ձի եք թամբել, ելեք, հեծեք։ Հետո չասեք, թե մենք քնած, ինչ որ մեկը եկավ գնաց։ Շնորհակալություն։ Շատ եմ սիրում։ Մեր սա բոլորի ցավը տանը։ Դուք դեռ ժամանակ ունենք, եթե մարդը քացել է։ Հա, մենք 20 րոպե ունենք, ես մեծ աճում եմ պատասխանել ձեր հարցերին։ Հարցեր Իմա ինձ թվում է ավելի շատ հարց չի, պրոստը կարծիք է ելույթի հանդեպ։ Ես ընկերությունը սիրում եմ, ես ընկերության հետ հնարավորություն եղել է, ասենք փորձում եմ օգնել, հա, ինչքան կարող եմ, ինչ-որ բակ եմ գտնում ծրագրի մեջ, ես փորձում եմ օգնել, բայց իմ վրա այս ելույթը ավելի շատ բացասական կարծիք թողեց այս ելույթի մասին, ավելի շատ ոնց որ խորտակվող նավ լիներ, տենց փրկեք, չգիտեմ, մեր ստարտափը ուտում են, տենց տպավորություն եղավ, տենց չի, բայց իմ մոտ այդ տպավորությունն էր, ու չգիտեմ, այս ելույթը իմ համար հաստատ ավելի բացասական կարծիք թողեց, քան այն ջիջին կա։ Շնորհակալ եմ հարցի համար։ Նույն օպերայից է, որ մենք միասնական չենք եղել Դարեշավում։ Հիմա ձեզ բացասական տպավորությունը թողել, ասեմ։ Կյանքով կարող ենք ապացուցել հակառակը։ Ես իմ սրտի մեջ եղածն եմ փոխանցում, անկեղծոր եմ։ Եթե ինչ-որ մեկի մոտ դա բացասական տպավորություն է թողնում և ես պետք է գամ պատմեմ նրա մասին, թե մենք ոնց ենք Ամերիկայում ընկերություն գրանցելու, Սիլիկոնյան Հովտայ Made in Armenia բրենդը չենք օգտագործելու, որ մենք դեմք ենք, ես տենց ներկայանալ չեմ ուզում։ Խորտակվող նավ, դա այդպես չէ։ Հիմա դա ձեր անձնական կարծիքն է, ես չեմ կարող դրան դեմ գնալ։ Կներեք, ելույթի առաջին մասը շատ ավելի հետաքրքիր էր, երկրորդ իսկապես հիշեցրեց օպերայի Բաքու միտինգները, երևի դրա համար այդպես տպավորություն եղավ։ Դուք կարող եք երեք գալ տեխնիկական մեր միտինգին, այն ժամանակ մենք պատմում ենք, թե ինչ համակարգ է ստեղծվել մեր կողմից, իսկ այսօր ես ներկայացնում էի մեր վիժնը, թե մենք ոնց պետք է ազգովի առաջ գնալ։ Իսկ օպերայի բակը ինձ հետ որևէ կապ չունի։ Ես իմ կյանքում աշխատանքից բացի ոչ մի ուշ բանով չեմ զբաղվել։ Եվ մինչև հիմա 2 տարում ստեղծվել ընկերություն, որը առաջատար է իր շուկայում, որը գրավել է շուկայի մոտ 10%-ը, ընդամենը 2 տարում, ընդամենը $125,000 ներդրումով, Granatus Ventures ընկերությունից։ Դա հաջողության պատմությունն է, լա, մեր բոլորի հաջողության պատմությունն է։ Կալյան, մի հարց, ինչ եք դուք ազգային, ինչի՞ չեք, ձեր կազմակերպությունը մոնոպոլիստա կամ օլիգոպոլիստա շուկայում։ Ինչի՞ չեք ուզում դուք ազատ շուկայական հարաբերություններով մրցակցեք բոլոր մրցակիցների հետ, այլ ինչ-որ ազգային հողի վրա գովազդային քարոզարշավը կան։ Եթե իմ այս նախորդ ելույթը գովազդային քարոզարշավ էր, ես չգիտեմ, ես իհարկե հիասթափվեմ մեր ազգից, բայց ես կարծում եմ, որ դա այդպես չի, այսինքն բոլորը չի, որ այդպես են մտածում։ Շուկայական, մենք շուկայական ենք խաղում մինչև հիմա։ Չէ, մենք պետք է հիմնվենք ազգային գաղափարախոսության վրա։ Եթե մենք դա այսօր չենք գիտակցում, վաղը ուշ է լինելու։ Ու ես այս լոկ խոսքեր չեն, իրոք ուշ է լինելու։ Շուկայական։
Դու կարծում ես շուկայական հարաբերությունների հիման վրա են ընկերությունները առաջ գնում, հա? Ձեզ ոչ մեկ թույլ չի տվել նման տոնով պատասխանել, կխնդրեմ ավելի Ես ձեր անձի նկատմամբ չեմ պատասխանում, ես կոնկրետ հարցին եմ վերաբերվում։ Կոնկրետ հարցին, իմ հարցին խնդրում եմ նորմալ տոնով պատասխանել, որտեղ ես ձեզ նման տոնով հարց չեմ տալի։ Ես հարցի ուսումն եմ ուզում հասկանալ, ոչ թե ձեր էմոցիաները։ Ես էմոցիոնալ մարդ եմ, կներեք ինձ։ Հարցեությունը ես ներկայացնում եմ։ Մենք ստեղծում ենք ազգային ընկերություն, որը Made in Armenia բրենդը ներկայացնում աշխարհին։ Մենք հիմնվում ենք շուկայական օրենքների վրա եւ դրանից դուրս աշխատել չենք կարող, քանի որ այդ դաշտում ենք։ Բայց մենք պետք է միասնական լինենք նրա համար, որ դա օգնի ոչ միայն մեր ընկերությանը, այլ ընդհանուր միջավայրին եւ օգնի այդ միջավայրի կայացմանը։ Եթե այլ հարց կա, կարող եմ պատասխանել։ Բավարարվեցի՞։ Կներեք, ես ուղղակի չեմ ուզում որ Պասախողը մարդ չի, ինձ ուղղակի մի հարց է հետաքրքրում, ինչի՞ չեք ուզում մրցակցել շուկայական նորմալ անունները։ Բայց մենք ես կներեք, ես չեմ հասկանում, մենք ինչի ինչն է անորմալ մեր կանոնը։ Այսինքն ազգային ֆակտոր ուզում եք օգտագործել, ինչ որ Բայց ինչի՞ չօգտագործենք, ես դες հարց եմ տալիս։ Չէ, ինչի՞ դրադեմ եք ելույթ։ Ես դրադեմ ելույթ չեմ ունենում, ես ուզում հարց հասկանալ։ Իրա դրենը մեկով դες ճնշել են։ Ու մարդը գալիս է ասում, որ ձեր շուկան 5 ամսում վերցնելու են։ Ես էլ եմ ազգային, ես էլ եմ իրանց ընտրում։ Յա Ժորջ ջան, հա եկեք միասնական ենք, երբեք խնդիր չկա, ինչ ասեմ, ասա։ Իմ հարցի էությունը դրանում չի, ես դեմ չեմ ազգայինին, ես ինքս ազգային եմ ու շատ նվիրված եմ, ուրիշ ճանաչումը շատ լավ գիտի։ Ես ասում եմ ուրիշ հարց, ինչի՞ չեք ուզում մրցակցել շուկայական հարաբերություններում։ Իրանքի չեն արել շուկայական, դասը զենքով եք սպառում։ Ջան ջան, լավ պեչի, հագի Ժորջ ջան, ես պեչի։ Ինչ բան կա մրցակցության մեջ։ Մրցակցում ենք, մենք ում ենք ինչ արել, նկատն եմ, ինչ մրցակց, ինչը չենք մրցակցել, մինչև հիմա։ Հարցի սեսիոնը, եթե կա մրցակից, ուրեմն աշխարհում էլ կա մրցակից, Uber-ը կա, Ժորջ ջան, կներեք, որ ձեզ ընդհատում եմ, նայ, երբ որ գնանք Ամերիկա, ընդեմ Made in Armenia-ով չենք կարող հաղթենք Uber-ին, ճիշտ է։ Երբ որ գնանք Մոսկվա, մենք Made in Armenia-ով չենք կարող հաղթել Get-ին։ Վրաստանում չենք կարող Made in Armenia-ով հաղթել, Ժորջ ջան, այս խոսակցությունը այս զալի համար է, Ժորջ ջան։ Եթե մենք միասնական չլնենք, խոսքը մենակ շուկայի մասին չի, թիմ ստեղծելու մասին էլ է։ Դուք թիմ ստեղծելը հավոր ծանր գործ է, թիմը պետք է ոգեշնչված լինի։ Այդ թիմը եթե գաղափարախոսություն չունի, ինչի հաշվին այն կամեն առավոտ գալու գործի, հասկանում եք։ Եթե զուտ աշխատավարձ ստանալու, դա հավատացնում ձեզ վատ մոտիվացիա է։ Այդ ձեր հարցի պատասխանն եմ էլի փորձում գտնեմ, նենց ձևակերպեմ, որ հասկանալի լինի։ Գաղափարախոսությունը մեր ընկերության, այս շուկայի համար ենք մենք տալիս մեր ազգին։ Վրացուն մենք նույն բանը պատմել չենք կարող։ Վրացու համար ուրիշ պատմություն կա։ Բայց մենք մեր բնի մեջ, մեր կայսրության, հռոմեական կայսրություն ո՞նց է տարածվել մի քաղաքից։ Եթե մենք այդ քաղաքում միասնական չեղանք, այդ բիզնես կայսրությունը չի ստեղծվի ուղղակի։ Դրա համար է մենք ընտրել ենք այդ գաղափարախոսությունը։ Հիմա ես որ ասեմ, գիտեք ինչ, բարություն ենք տարածում սաղ աշխարհով։ Երբ որ մեր վրա կրակում են, դուք կարող եք ասել՝ մի խառնի բիզնեսը մնացածի հետ, բայց այդ իրար հետ կապակցված է։ Եթե ես ոգեշնչվում եմ դրանով, եթե ես աշխատում եմ նրա համար, որ մեր ընկերությունը հզոր դառնա, որ մեր տնտեսությունը հզոր դառնա, ես չիամ չունեմ դա պատմել իմ ազգիս։ Ինձ թվում է ունեմ։ Ընդամենը իմ աշխարհայացքն եմ փոխանցում ձեզ։ Դա կարող է սխալ լինի, բայց դա մեզ բոլորիս համար ճիշտ է, որտեղ ես վատ բան չեմ ասել։ Ես որևէ մեկի դեմ չեմ։ Ես նրա կողմն եմ, որ մենք կայանանք։ Բարև ձեզ, մի հատ հասկացում եմ։ Ձեր ասածից ես ոնց հասկացա, դուք ուզում եք, որ պետությունը եւ
ժողովրդը ձեզ աջակցի, դա շատ գովելի է, բայց մեր պետության վրա հույս դնել, որ կառավարական մակարդակով օգնություն կստանանք, երևի դժվար է, որովհետև մենք մեր բոլոր բնական մոնոպոլիաները վաճառել ենք։ Իսկ ժողովրդի առումով շատ ողջունելի առաջարկ է, ես անձամբ երբեք տաքսի չեմ օգտվում, միայն այրոպորտից մեկ-մեկ տուն գալու համար, սրանից հետո միշտ ջիջի տաքսից կօգտվեմ ու կոչեմ անում բոլորս էլ անենք հիանդեցի։ Յանդեքսին շուկայից դուրս մղենք, թող ջիջի տաքսին զարգանա, բայց դուք ձեր կողմից պետք է փորձեք ավելի լավ սերվիս տրամադրել։ Իսկ հարցս նրան էր կապված, որ դուք ասիք, որ մի հատ մարդ եկավ, տոլի ուկրաինացի, տոլի հրեա, տենց ինչ-որ ինտոնացիա։ Ես հրեա բառը չեմ օգտագործել։ Ուկրաինացի, հետո տոլի, լավ, այդ մարդու մասին ասիք ինքը դավաճան էր։ Չէ, ես իրեն դավաճան չեմ անում։ Չէ, բառը հնչել է, կարող է մի քիչ ուրիշ կոնտեքստով էր, կխնդրեի մեկնաբան, որտեղ երեք պետք է սրակտի տնօրենը, որ ստեղ եկել էր, խոսում էր, ասում էր, երբ որ իմ մոտ մարդ է գալիս, որ ասում էր Կիպրոսում, թե Մալթայում բացեմ մեր ֆիլմանը, գրասենյակը, ասում էր Մալթայում բացեցի, որ իմ աշխատողը պատահաբար փակում, ոչ մի խաղային բիզնեսով աշխատող մարդու հետ շփվի ու ոչ մի գաղտնիք չբացահայտի։ Հիմա այդ մարդը ինչ մեղք ունի, ինչու է ինքը դավաճան, այդ պահը ես չհասկացա, դիպավ էլ թե մարդը դավաճան չեմ անվանել, կներեք, երևի սխալ է հասկացվել։ Ես ասել եմ այս միջոցառմանը այդ ձևի մրցակից ընկերությանը, որը իրեն լկտի է պահում, գովազդել մեր ռեսուրսներով, այդ դա կարող է դավաճանություն լինել, իսկ այդ մարդը իր գործն է անում ու ինքը ոչ մի դեպքում դավաճան չի։ Ուզում եմ ասեմ, հիմա դա սխալ ինտերպրետացիաներ չլինեմ, առանձնով մեր խոսակցությունը դա տարածվում է, այդ մարդու նկատմամբ ես ոչ մի տես բան չեմ ասել։ Ուրեմն մի հարց եմ ես տամ, կապված է Yandex Taxi կողմից այդ փորձի հետ, որ ձեզ գնելու 4 միլիոն դոլարով։ Ձեր կարծիքով Հայաստանը ուրեմն փոքր շուկա է, հիմնականում աղքատ երկիր ու եկամուտի տեսակետից դա իրանց եկամուտի երևի 1%-ն չի ապահովի, էլի հայկական շուկան։ Ու իմ հարցը հետևյալն է, որ նաև ջիջիներ տարածվում է դեպի Վրաստան, հետագայում կարող է դեպի Ռուսաստան, այսինքն Yandex Taxi կողմից ձեզ գնելու փորձը կամ Հայաստան գալու փորձը կապված է իրանց շուկայում ինչ-որ եկամուտ ստանալու հետ, թե ուղղակի իրանց նպատակն է ջիջինը առնել ու փակել, որպեսզի հետագայում Ռուսաստանում մրցակցություն չառաջանա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, ինձ թվում է երկրորդ տարբերակ ավելի նպատակահարմար է, քանի որ փոքր այնքան փոքր չի, բայց այնտեղ կան 50-100-ավոր ուրիշ քաղաքներ, որոնք ելի նույն մեծության են եւ ավելի մեծ են, բայց ուշադրություն է գրավել հենց մեր քաղաքը, որովհետեւ ստեղ ուժեղ խաղացող կա։ Ու իրականում ես շատ բարձր եմ գնահատում եւ շնորհակալ եմ իրենց, որ իրենք մեզ են ընտրել ոնց որ որպես հակառակորդ, հա, քանի որ մրցակցությունը ուժեղացնում է ընկերությունը, քանի որ եթե նրանք մեզ են ընտրել, նշանակում է մենք իրոք ուժեղ ենք, ու հա ինձ թվում է, որ ստեղ գալու իմաստը այն է, որ ավելավա ոնց որ նախահարցակ լինես, քան թե սպասես, երբ որ քո վրա կհարցակնեն։ Մի հարցեր ես ձեզ տամ, եթե վերջացեցիք։ Ուրեմն այս ձեր մրցակցի մասին, որի մասին այդին խոսացինք, երեք հոդված էի կարդում, իրանց առաջարկած այդ մարքեթինգային քայլերի մասին, որ մինիմալ ինչ-որ լինելու է 2 կիլոմետրից սկսած, վարորդներից մի տարի, թե ինչքան ժամանակ իրանք չեն գումար գանձելու և այլն։ Դուք ինչ քայլերով եք, բացի միավորվելուց, իրար հետ լինելուց, ինչ-որ քայլեր ունեք մտածած կամ պլանավորած, որ դրա դեմ նառնեք, մրցակցեք։ Այդ քայլերի մասին դուք մոտակա տարիներին կտեսնեք, հա, այդ քայլերը ինչ-ից ինչ են ներկայացնում։ Այս պայն մարքեթինգային մեր հնարքների մասին ես պատմել դեռ չեմ ուզում։ Իսկ երկարաժամկետ տարբերակով Yandex-ը մեզ, եթե չեմ ուզում անընդհատ դրա մասին խոսալ, բայց մեզ ավելի հետաքրքիր է գլոբալ աշխարհում մեղած թոփ խաղացողները, իդեմս Uber-ի եւ ավելի քան Uber-ի Tesla ընկերությանը, Kaste Yandex-ին։ Այսինքն դուք հաղթում եք մենամարտ այն ժամանակ, երբ որ ձեր կողմից դրված նշաձողը շատ ավելի բարձր է, Kaste այն նշաձողը, որ դրել է հակառակորդը։ Տվյալ պարագայում Yandex-ը մեզ համար ընդհանրապես փոքր փորձություն է
որը մենք պետք է հաղթահարենք ապացուցելու համար, որ մենք կենսունակ ենք։ Եթե հաղթահարենք, ապա կդառնանք շատ ուժեղ։ Եթե չենք հաղթահարի, դուք հետո կհիշեք այս ելույթը ու կծաղրեք ինձ։ Էլի հարցեր։ Բարեցեք։ Ուզում շնորհակալություն հայտնել ձեզ ձեր գործունեության համար, որովհետև մնաց ձեր գործունեությունը իրականում մոտիվացնող է, առաջին անգամ եմ շատ եմ լսել, բայց չեմ օգտվել ինստիտուտից, չեմ օգտվում, բայց իրոք էլի մոտիվացիա են առնում մեզ համար, որ մենք ինքներս էլ կարող ենք ինչ-որ մի բան ստեղծել հենց Հայաստանում, որտեղ շատ է խոսում, որ Հայաստանում ոչ թե շատ է խոսում, որ արդեն լսում ես էլ, որ կողքիները փորձում են ինչ-որ բիզնեսներ անել, բայց չի ստացվում, ու կողքից կառավարությունը կամ չի ուզում, բայց Սաշկի, որ չեն թողնում էլ, որ դու կարողանաս ինչ-որ գործ անես, ձեր հենց գործնայությունը հետո ապագայի մեր ցույց կտա, որ շատ էս ընդ կաղանան կանել, իրոք շնորհակալություն ձեզ, մոտիվացնող է շատ։ Շնորհակալություն հարցի համար, բայց ուզում եմ պատասխանեմ էլի, Գրիգոր ջան, երկու ուղարկեմ ասեմ, հետո դու ասա էլի։ Ժողովուրդ ջան, խանգարող հանգամանքներ գոյություն չունեն։ Ձեր ասած պետությունը մեր պետության ցավը տանը մերն է, հասկանում եք, այդ մարդկանց անունները տալ պետք չի։ Հասկանում եք, դևեր հորինել, մեր մեջի մեջ թշնամիներ հորինել արհեստական, պետք չի։ Նրա համար, որ դուք առավոտ շուտ ամեն օր ժամը 7-ին զարթնեք, ինչ-որ բան լավ անեք, ունենաք 50 հաճախորդ, դրա համար ոչ մեկ ձեզ չի խանգարում։ Վաղ այդ 50-ը կդառնա, մենք ունենք 25,000 monthly ամսական օգտվող user։ Մենք ձեզ օրինակ, որ ոչ մեկ չի օգտվում։ Մենք բացի օգնությունից ոչ մեկից ոչ մի պատման չենք տեսել։ Ես անձամբ շատ շնորհակալ եմ մեր ազգին, պետությանը, բոլորին, վրացիքիներ։ Երբ որ դուք մի բանը լավ եք անում, դա իր սպառողին գտնում է, դուք գտնում եք ձեր թիմը։ Իմ բոցավար ճառը ընդամենը պետք է նրա համար, որ ես իմ ձայնը շատերին հասնի, թե չէ ես կարամ շատ հանգիստ, շատ խեղճ, շատ հանդարտ, շատ ասենց պուպուշ խոսա, չկա այդ վտանգը ձեր ասած։ Մեր պետությունն է, մեր պետությունն է, մենք հիմա եթե այդ պետության մեջ, կառավարության մեջ եղած մարդիկ մեր ազգից են, մենք պետք է բոլորս փոխվենք, ամեն մեկս փոխվենք, իրար նկատմամբ չթշնամանանք, իրար նկատմամբ չսրվենք, իրար նկատմամբ բարի լինենք, մենք քիչ ենք, Ժորջան, քիչ ենք, իրար միս ուտելով հեռու չենք գնա, շատ քիչ ենք, հա, ասում, բայց ես ձեզ չեմ մոտիվացնում, ցեր հակառակը դուք վատ էիք տպավորված։ Կարելի է կարծիք, Խաչ ջան, իրականում համամիտ եմ բոլոր ասածներիդ հետ, ու նաև հասկանում եմ, որ Yandex-ի մոտ կա հայկական շուկա, ընդհանուր առմամբ մրցակցության և ուժեղանալ համար GG-ի հետ շատ օգտակար կլինի, բայց նաև իմանալով, թե ինչ խոսակցություն է եղել ձեր գրասենյակում իրանց ներկայացուցիչի հետ, հա, հասկանում նաև այսօրվա քո զայրույթը, և նաև հասկանում եմ այն մտավախությունը, որ այսօր հիմնական հայկական խոշոր, հա, կամպանիաները, չգիտեմ, Տեցը, Գեցը, ասենք, չգիտեմ, էլեկտրական ցանցեր, բոլորը ռուսական են, ու գնալով ռուսաֆիկացվում են հիմնական ոլորտները մեր տնտեսության։ Ու հասկանում եմ նաև քո մտավախությունը, որ մի օր նաև այս ոլորտում կլինի ռուսաֆիկացված շուկա ու դրանից բխող բոլոր հետևանքներով։ Եթե մենք ազգովի պայքարում ենք հոսանքի գնի թանկացման դեմ, բոլորս հիշում ենք այդ ժամանակները, չէ՞, բոլորս պայքարում ենք, բայց մենք եթե մի փոքր ավելի շուտ պայքարեինք դրա դիմաց, որ դա չռուսաֆիկացվեր, հարցը դրան չէր հասնի։ Արդյունքում թանգացավ, արդյունքում էներ ինչ կա։
Հիմա այսօրվա Խաչատուրի ելույթի ես գնահատում եմ այդ տեսանկյունից մի քայլ առաջ մտածել եւ մի քայլ առաջ գործել, որ վաղը ամբողջ ազգով չպայքարենք, թե ինչի 1 կիլոմետրը Յանդեքսը դրել է 200 դրամ կամ 300 դրամ, կամ ինչի, օրինակ, չգիտեմ, սպառողների հանդեպ կան նման վերաբերմունք կամ չգիտեմ, ցանկացած այլ ոչ մեր համար հանդիպելի տարբերակ։ Դրա համար ես Խաչատուրի ելույթը գնահատում եմ մի քայլ առաջ մտածել, ու այսօր Յանդեքսի ընդրաս քաղաքականությունը, որ գնային այն ինքը միանգամից մտնում շուկա, այսինքն ինքը ուժեղ է փողով, ունի շատ փող, միանգամից փողով փորձում է շուկան գրավել, այսինքն գինը իջացնում է, մինիմալ իջացնում է, ես երկու մտավախություն ունեմ, առաջինը, որ ինքը լինելով արտասահմանյան կազմակերպություն որոշակի նորաձև կարա թվա մեր հաջախորդի համար, այսինքն նորաձև արտասահմանյանը միգուցե ցանկությունը մեծ լինի օգտվելու, եւ երկրորդը կարճաժամկետ կտրվածքով, հա լավ է, որ դու ավելի էժան ես տալի, բայց երկարաժամկետ կտրվածքով այդ էժանը դուրս է գալու, երբեք ոչինչ անվճար չի լինում ես կյանքում։ Եթե դու այսօր վճարում ես մինիմալի համար 200 դրամ, դու պետք է իմանաս, որ մի տարի հետո մինիմալի համար 800 կամ 1000 դրամ ես վճարելու։ Ցավոք, մեր հոգեբանությունը, մարդկային հոգեբանությունը, երբեմն կարճաժամկետ բարիքը փոխանում է երկարաժամկետ ավելի մեծ բարիքի հետ։ Ամբողջ խնդիրը դրա մեջ է։ Իրականում մրցակցությունը լավ է, իրականում մրցակցությունը ուժեղացնելու աճի տաքսին, բայց հաշվի առնելով արդեն մեր շուկայի խոշոր ոլորտների ռուսաֆիկացված լինելուն եւ հաշվի առնելով այն, որ մի օր այդ նույն խնդիրը լինելու նաեւ այս շուկայում, ես Խաչատուրի ելույթը գնահատում եմ նաեւ որպես կոչ մեր ազգին, որ մենք ինչ որ առումով դա թույլ չտանք։ Վստահ եմ, որ մենք լիքը գործ ունենք անելու ազգովի, վստահ եմ, որ Խաչատուրը որպես հիմնադիր եւ Արտաշեսը որպես մյուս հիմնադիր կազմակերպության այս ամեն ինչից հետո պետք է երկու անգամ ավելի մեծ պատասխանատվություն վերցնեն իրենց սպառողների նկատով։ Ես վստահ եմ, եւ վստահ եմ, որ դուք դա կանեք, Խաչատուր ջան։ Այնպես որ ես անձամբ եւ չգիտեմ, նաեւ իմ նման լիքը մարդիկ ձեր կողքնեն այն գաղափարի համար, այն նպատակի համար, որ վաղը մենք ստիպված չլինենք, ստիպված, հա, որ կա Յանդեքսնա, չկա Յանդեքսնա։ Քո ջան, շնորհակալ եմ, բայց քննիրը նաեւ որ քո խոսածածի մեջ մի 20 անգամ Յանդեքս բառը հնչեց, ու այդպես նախ հայտարարել, թե ինչ որ բան արժի էսքան, այդ անհետեցությունն է, երբ որ այդ բանը հələ չի վաճառվում։ Երբ որ վաճառվի այդ փաստը կլինի իրականություն, մենք բոլորս ուրախանանք։ Ես անձամբ տաքսիներ չեմ օգտվում, դուք գիտես։ Եվ ավտոբուսով եմ գործի գնում։ Հետո ոտով հետ եմ գալիս։ Հիմա եթե մենք ազգովի տենց անենք, շատ ավելի առողջ կլինենք։ Իսկ ինչ վերաբերում է ռուսաֆիկացմանը էլեկտրոցանցերի, ես համաձայն չեմ, դա տաշիր ընկերությանն է, որի դեենքան հայկական է։ Բայց շարունակությունը ասեմ, որ մենք այդ հակառուսամետություն ես չեմ քարոզում։ Վաղը մենք աշխատելու ենք ամբողջ Ռուսաստանում։ Ուժ ժամանակ այդ հակառուսական այս ճառով, ասենք մենք մեզ ուղղակի չեն թողի աշխատել։ Չէ, բայց մենք պես կա մարդիկ իմանան սաղ աշխարհում, որ մենք էլ կանք, որ մենք մեր ունենք, որ մերը մենք սիրում ենք։ Այդ է խնդիրը, Տիկոս ջան։ Դե չէ, ինչ որ հակա բան ես չեմ քարոզում, ինձ սխալ չհասկանաք, ինչ որ խորտակող նավի մասին չի խոսքը ստեղ, կամ որ ես լացում եմ, որ Ժորժ ջան, եկեք օգտվեք էլի, թե չէ մենք կփակվենք։ Եթե մենք առողջ բան չենք, եթե մենք պետք է փակվենք, պետք է փակվենք։ Իմ կոչը ընդհանուր հայկական արտադրանքի նկատմամբ վերաբերմունքի փոփոխությունն է, որ մենք այդ դիտակցությունը մեր մեջ լինի, թե ան բեյց տարբեր է, հա, այս ան, որ առնում եմ, այդ ան ծառայում է իմ հարևանի բարօրությանը, իմ բարօրությանը, ստեղծում է մի բան, որ իմ սերունդները ասելու են, սա հայկական է, ու մենք այդ ունենք այդ գլուխ գովալու թեմաները, ու ունենք այդ ցանկությունը, դե եկեք միասնական լինենք, որ դա տենց ֆիրմաներ, տենց ընկերություններ, տենց արտադրանք շատ լինի։ Այսքան է։ Ջորջ, շնորհակալություն, բայց այլ հարցերի ժամանակ չունենք։ Շնորհակալություն բոլորին։